Շնորհակալություն Արիսին եւ Թելմային մեզ կողք տալու համար։ Ապրում եմ Շատվան գյուղում, ունեմ 10 երեխա, ես եւ ամուսինս։ Այդ կողը ստանալուց էլի կբավարարի մեր փոքրիկներին կաթով եւ մնացած բոլոր բարիքներով, մինչեւ կշատանա։ Շատ շնորհակալություն բոլորին։ 10 բալիկ ունեք, Աստված պահի։ Ուզում եմ իմանամ, տունը ձերն ա, թե վարձով եք։ Չէ, տունը մերը չի, պետական ա։ Համ վարձ չեք տալի, բայց պետությանն ա։ Պետությանն ա, բայց վարձ չենք տալիս։ Քանի տարի արդեն, համարյա 10-12 տարի ա ապրում ենք էս տանը։ Օգնում ա World Vision-ը, որ շատ քանդված, շատ ահավոր վիճակում ա եղել։ World Vision-ն ա օգնել, որ սարքել ենք, մինչ հիմա էլ օգնում ա։ Հա, լավ, Աստված օրհնի իրանց, բայց էլի սարքելու տեղեր ունեք։ Հիմա օգնում ա, սարքում ենք, դե էս պահի դրությամբ էլ կաշխատենք մենք գարունը բացվի, մենք որոշ չափ մի քիչ առաջ տանք, մեծացնենք, որ ասենք մի քիչ բավարարի, տեսնենք ոնց կլինի, առաջ Աստված։ Շատ շնորհակալ ենք, Աստված օրհնի ձեզ։ Կխնդրեմ ուղեկցեք կովին, հա, նկարեմ։ Շնորհակալություն Արիսին եւ Թելմային, այս հրաշք ընտանիք, այս գեղեցիկ աչուկները այնքան սիրուն ա, մեկը մեկից գեղեցիկ երեխաներին այս կովը նվիրելու համար։ Մենք ուսանողներին։ Հա, ուսանող էլ ունեք, չէ, ճիշտ ա։ Իմիջիայլոց շատ ուշադիր երեխաների ուսման համար։ Չէ, ունեմ ուսանող, ուսանող մեկը դպրոցը ավարտել ա, ուսանող ա, մյուսը 9-րդ դասարանից դուրս ա եկել, սովորում ա համակարգչային բաժնում։ Շատ լավ ա, Հա, իսկ Աստված մյուսը վարսավիրական բաժնում։ Հասկացա։ Լավ, դուք ճուտիկին մի բերեք, ես գնամ։ Երեխեք, գնացեք, տղեկ, գնացեք, օգնեք։ Որ կողմ ենք գնալու, էս տունն ա, մի քիչ օգնել են, բայց էլի խնամքի կարիք ունի։ Լացում են։ Օ, ինչ էլ սիրուն ա։ Էս կովն ա, շնորհակալ եմ, որ օգնեցիք, ունեցանք կովն։ Մինչ սա այս կովը ունեցել եք էլի կով։ Չէ, ոչ։ Առաջին անգամ եք առաջին ունենում, անգամ։ Լավ ա, ոնց որ մեր ժողովուրդն ասում, կապը ամուր, Շնորհակալություն, Աստծո օրհնությունը լինի ձեր բալիկներին։ Չենք նեղվել պահելուց, Հա։ խոստանում ենք, որ ավելի շատացնենք։ Ապրեք, շատ շնորհակալ եմ։ Երեխեքին լավ լինի։